Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նոր բնակարանի բանալիները հանձնել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի գումարտակի հրամանատար 2015 թվականի փետրվարի 28-ին հակառակորդի դիվերսիոն գործողությունների ժամանակ զոհված փոխգնդապետ Արտակ Սեթրայկի Աղեկյանի ընտանիքին։ Քաղաքապետը նոր բնակարանի բանալիները հանձնել նաև գեղանկարչուհի, ազգագրագետ, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Մովսես Խորենացի մեդալակիր Լուսիկ Ագուլեցուն։ Հարկ է նշել, որ Լուսիկ Ագուլեցին իր սեփական տունը վերածել է թանգարանի ու մինչ օրս նրա ընտանիքը բնակվել է նույն այդ տարածքում, ինչը հաշվի առնելով էլ Երևանի ավականին փետրվարի 9-ին գումարված նիստում միաձայն կողմ քվեարկության որոշել էր Ագուլեցու ընտանիքին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրել բնակարան իրենց սեփականության իրավունքով պատկանող գույքը որպես թանգարան օգտագործելու ժամանակահատվածում։ Շնորհավորելով նոր բնակարանների տանտերերին, քաղաքապետ Տարոն Մարգարյանը մաղթել է, որ առողջ վայելեն իրենց նոր բնակարանները։